Բարև ձեզ, ձեզ հետ նորից Տիգրանն է, մենք շարունակում ենք սովորել ծրագրավորում ու այսօր մի քիչ կխոսենք HTML-ին CSS-ի մասին, մի քիչ project structuring-ի մասին կխոսանք, այսինքն ստրուկտուրան պրոյեկտի ոնց կառուցենք, որ ավելի տրամաբանական ու ճիշտ լինի, մի քիչ կխոսանք front-end ու back-end-ի մասին, որ մի քիչ պատկերացնենք, թե դրանք ինչ են, ամենայն հավանականությամբ այդ անունները լսել եք ու տարբեր մարդիկ տարբեր ձևի են ներկայացնում ինչ է իրացից ներկայացնում այդ կոմպոնենտները։ Ես առաջարկում եմ ձեզ մակերեսորեն մի հատ իրանց վրայով անցնենք, համենայն դեպս իմ տեսանկյունից իրանք համարյա թե նույն բանն են։ Այսինքն ծրագրավորողի աչքերում պետք է լինեն նույն բանը։ Ինչպես նաև ամբողջ ընթացքում մենք կառուցելու ենք template, շաբլոն, որով որ մնացած process-ները անելու ենք, իհարկե նոր շաբլոններ էլի ընթացքում этаպից հետապ անցնելուց մենք ստեղծելու ենք, ու այդ շաբլոնները մեզ օգնելու են, որպեսզի մենք նույն բանը, որը որ արել ենք, նորից չանենք, կամ ինչ-որ հարմարություններ ենք ստեղծելու, որպեսզի ավելի լավ հասկանանք, թե ինչ ենք անում, հա։ Ու եթե հիշում եք մեր վերջին դասի ժամանակ մենք խոսել ենք այնպիսի բանի մասին, որ մեզ պետքա որ ինչ որ index.html ֆայլ ունենանք, որին որ կցում ենք index.js ֆայլը, հեսա այս տողով script src index.js ու հետո ստեղ մի հատ կոնսոլ ենք արել մեր բլոկ սխեմաների միջի print-ը ու դրանով համոզվել ենք, որ կպելա ու ինքը աշխատում է այս index.js ֆայլը։ Ու չենք մոռանում ծրագիրը ոնց է աշխատում, ինչ որ տեղից սկսում է ու կատարվելով գնում է։ Ու մենք հələ այդ հերթականության հետ կապված ինչ որ խնդրի հետ կառնչվենք։ Առաջարկում եմ երկար բարակ չխոսենք ու անմիջապես անցնենք առաջ։ Ուրեմն մենք այս պայմանությամբ ունենք սա, այսինքն ստեղ տպել է հասանք ու մեզ օրինակի համար հետաքրքիր է, եթե այդ ամեն ինչը տենց է, ոնց է այսպես լինում։ Այսինքն ստեղ տեսնում եք, որ ինքը ոչ թե դատարկ սպիտակ էջ է, այլ մեջը լիքը բան կա ու մեզ հետաքրքիր է այդ լիքը բանը ոնց է կառուցվում։ Ու այս լիքը բանը կառուցելու մեջ մեր ամենա շատ օգնող գործիքները դրանք HTML-ն են ու CSS-ը։ HTML-ի իմաստը կայանում է նրանում, որ ինքը տալիս է ձեզ կոմպոնենտներ, որոնք որ ունեն ֆունկցիոնալ, օրինակի համար տալիս է այստեղ text field, որտեղ որ դուք կարող եք ինչ-որ բան գրել։ Տալիս է ձեզ կնոպկա, որին որ կարելի է սեղմել, այսինքն կնոպկի գաղափարը սարքած է։ CSS-ը ձեզ օգնում է այդ ամեն ինչին տալ style, տեսք։ Ու այդ style-ի միջոցով արդեն ստանում եք ոչ թե sense ինչ-որ աղբ, որը որ ստեղ sense ինչ-որ կուտակված է կամ sense կուտակված է, այլ ստանում եք sense իրուն ինչ-որ մի տեսք։ Ես CSS-ի մասով շատ բան ձեզ չեմ կարող ասեմ, HTML-ի մասով շատ բան չեմ կարող ասեմ, որտեղ ես դրա մասնագետը չեմ, բայց կփորձեմ մաքսիմալ ձեզ ծանոթացնեմ իր հետ։ Դե եկեք, քանի որ ես առաջարկում եմ ձեզ նաև համ HTML-ին CSS-ի հետ ծանոթանանք, համ ծանոթանանք project structuring-ի ու բանի հետ, հա, template սարքելու հետ, ես առաջարկում եմ միանգամից template սարքելուց սկսենք ու ընթացքում հասկանանք, թե խի ենք տենց սարքում։ Ու դրա համար վերադառնում ենք ստեղ, նայում ենք, տենում ենք, որ այս մեր աջ կողմում կամ ոմանց մոտ կարող է ձախ կողմում լինի այս նույն բանը, համենայն դեպս այս ֆայլերի նշանի վրա որ սեղմենք, ինքը կգա ու կերևա այս ամեն ինչը, հա։ Ինչ ենք անում։ Առաջին հերթին բացում ենք մի հատ նոր պապկա, folder։ Ու անունը դնում ենք src այդ source բառից, հա, ու այդ նշանակում է, որ աղբյուրը, կոդի աղբյուրը տեղ է գտնվում։ Մենք վերցնում ենք, սեղմում ենք ու drag ենք անում, գցում ենք src-ի մեջ index.js ֆայլ։ Հիմա այստեղ որ նայեք, կտեսնենք, որ index.js ֆայլը նշած է, որ պրոստը հենց index.html-ի կողքին է գտնվում։ Որպեսզի մենք ասենք, որ index.html-ի կետից սկսած հաշվելով որ գնանք այսպես անենք, կտեսնենք, որ ինքը src պապկեն տենում է ու ստեղից ընտրում ենք index.js-ը։ Այդ իր ուշումներից օգտվելուց ես օգտագործեցի enter կնոպկեմ, որպեսզի ես այդ ամեն ինչը ձեռքով չգրեմ։ Լավ ծրագրավորողը հիշեք, որ ինքը աշխատում է օգտագործի մաքսիմալ քիչ կնոպկա սեղմելու հնարավորություններ։ Ինչքան քիչ եք դուք կնոպկա սեղմում, բայց ստանում եք նոր ռեզուլտատը, այնքան արագ եք դուք հասնում այդ ռեզուլտատին, հետևաբար մի օրվա ընթացքում կամ միավոր ժամանակում դուք անում եք ավելի շատ աշխատանք։ Հետևաբար ձեր որակը ավելի բարձր։
Հիմա այս տարբերակով էլի ամեն ինչ կաշխատի ու մենք ստեղ sense ինչ-որ ստրուկտուրա սարքեցինք, ասացինք, որ մեզ պետք է որպեսզի սաղ աղբյուրները եղնեն ստեղ։ Հետագայում կարող է այս ստրուկտուրան բաժանվի մի քանի կտորների, ինչ-որ բաներ ավելանան եւ այլն, կարող է մեծ sense ավոր խուճուճ ինչ-որ ստրուկտուրաների հանգենք, ոչ թե խուճուճ, այլ մեծ ավելի շուտ, ու նաեւ կա sense ինչ-որ երևույթ, որ մարդիկ ասում են եկեք սթայլերը ստեղ գցենք։ Ու ստեղ օրինակի համար, որպեսզի մենք տեսակ HTML CSS-ի մասն ենք խոսում, մենք ուզում ենք ենթադրենք style file կպցնենք ու դրա համար մեզ պետք է նախորդ այդ style file-ը ստեղծել։ Դրա համար մենք այդ style-ի վրա աչքլիկ ենք անում, սեղմում ենք new file ու այնտեղ գրում ենք index.css։ Ու ոնց տեսնում եք, մենք ստեղ index.css file ունենք, մեզ պետք է իրան կպցնել։ Կպցնելուց ինքը script չի, ինքը style-ը ու իրան կպցնելու համար պրոստը գրում ենք link ու ուզում ենք link անենք, այսինքն հղում անենք իր վրա։ Link CSS-ը ես ընտրեցի, ինքը բերեց միանգամից որպես carnivore, այսինքն index.html-ի կողքը պետք է եղներ style-ը։ Մերը տեղ չի գտնվում, մերը գտնվում է մի քիչ ուրիշ տեղ ու դրա համար մենք կանենք երկու հատանոց ճակերտը դրենք, որպեսզի ինքը բերի։ Մենք կանենք sense, կասենք, որ կելարմտիս style-ի միջից index.css-ը վերցրու։ Ու այս ամեն ինչ անելուց հետո, երբ որ մենք գանք ուզենանք, եկեք ես փակեմ, ուզենանք նայենք տնանք թե այստեղ ինչա փոխվել, մենք կտեսնենք, որ ոչ ոք չի փոխվել, բայց եկեք փորձենք Serge-ի ինչ-որ բան փոխենք, որպեսզի հասկանանք։ Օրինակ, եթե մենք ասենք body, հա, sense արենք տնանք իջի օգտածը, background color դնենք ու ասենք օրինակ black, հա։ Ես միշտ ինչ-որ փոփոխություն անելուց հետո Ctrl+S եմ սեղմում, որպեսզի save անեմ, ու ձեզ խորհուրդ եմ տալի այդ սարքել բնավորություն ու ձախ ձեռի ճգույթի ու ցուցամատի միջոցով Ctrl+S-ը սեղմել։ Ես այդպես եմ անում, շատ ժամանակ մարդիկ էլի սեղմեն Ctrl+S, բայց օրինակի համար երկու ձեռքն են օգտագործում, աշխատեք ինչքան հնարավոր է ճկուն օգտագործել ձեր մատները։ Հա, հիմա մենք refresh անենք, տեսնում ենք, որ դարձավ save մեր background-ը, բայց այն ժամանակ սպիտակ էր։ Այսինքն մենք այստեղ բացի այս անուններով բաներից մենք կարող ենք ինչ-որ գույներ գրենք, օրինակի համար գրենք FF00 FF, հա։ Այս դեպքում մենք ունենանք մի քիչ ուրիշ գույն։ Ոնց որ մի բան այն չարեցի FF0000, օրինակի sense փորձենք էլի։ Կարող է ճակերտն դառնում, այդտեղ մեկ ինչքան վատ եմ ես դիեշտեցի CSS-ը, որ չոքնած։ Կամ կա այստեղ այսպես երևույթ, որ կարող է 252 մինչև 255-ը արժեքներ կարող տակ 0-ից, օրինակ 0 152 ինչ-որ մի բան տանք, այնտեղ գույնը տեսակ, արդեն այս մեր դրած պլագինների արդյունքն է, որ այդ գույները ու sense անած, այս ինչ-որ ռոզինգի ինչ-որ բան կստացի։ Եթե ես չեմ սխալվում, ինքը պիտի ինչ-որ մի պարագայում այն վանդականիշով գրած կոդը, գույնի կոդը ինքը կոնվերտ աներ, չի բացառում, որ եթե այստեղ գրեի պարզապես background ու ստեղ տայի այդ կոդը, օրինակ sense անենք, հա, կարող է աշխատի տենց, չէ աշխատեց։ Կարճ ասած պատկերացրեցիք սրա հետ կապված ոնց է ու որպեսզի դուք ավելի մանրամասն բան անեք, կարող օգտվեք այս ուսումնասիրեք HTML ու CSS tag-երը, իսկ կարող է ինտերնետից որոշի աշխատի։ Կա այսպիսի մի կայք, որի հղումը ես անպայման կտեղադրեմ, ստեղ մանրամասն ամեն ինչ գրած է ու տարբերակները օգտագործման վարիանտները կա։ Ցավոք սրտի, եթե ես չեմ սխալվում, ցավոք սրտի ինքը մենակ անգլերեն է, այսինքն ռուսերեն չեք կարող ճարել, ինքը օֆիցիալ կայք է, այսինքն հենց HTML CSS-ի մասին, ու իրանից իսկականից նու բացի HTML CSS-ը նաև JavaScript-ը կարող այստեղ սովորեք ու լիքը ուրիշ բաներ կա։ Ոնց տենում եք, ստեղ ասենք Python, Java, C++, C# լիքը բաներ կա, էլի։ Ինքը շատ լավ կայք է, ինքը կարճ մի բանի մասին, ինչ ձեզ պետք է, ամեն ինչ բացատրում է։ Հենց որ ինքը ձեր լավագույն ընկերներից մեկը պետք է լինի այն ժամանակ, երբ որ դուք ուսումնասիրում եք գոյություն ունեցող գործիքները։ Okay։ Հիմա մենք ունենք արդեն style-ը, մենք ունենք index.html-ը, որը որ style-ին է նայում ու նայում է մեր JS ֆայլին։
եթե ես չեմ սխալվում։ Ու հաջորդ քայլը, որը ես ուզում եմ անել, մի քիչ այնց անեմ, որպեսզի եկեք ես ժմախեմ, ես պրոստը դեմոնստրատիվ թող մնա։ Ու հաջորդ բանը, որը ես ուզում եմ անեմ, նախապատրաստեմ ինչ-որ վիճակ, որ ասած template, որը որ կաշխատի մեր պարագայում ու մեզ կօգնի հետագայում խնդիրները լուծել։ Քանի որ մենք բլոկ սխեմաներով աշխատելուց մենք ասում ենք, հա, օրինակ մուտք արվում այս ինչ-որ արժեքներ, հա, ու այդ արժեքների հետ մենք գործ ենք անում, այդ մուտք անելու համակարգը մենք մի հատ կարանք ստեղծենք, որպեսզի կարողանանք տեստ անենք, ոչ միայն գրենք լոգիկան, այլ նաև տեստ անենք։ Դրա համար ես առաջարկում եմ մի հատ ծանոթանանք input tag-ի հետ։ Input tag-ը նախատեսված է նրա համար, որպեսզի ձեզ տա text field։ Հիմա որ ես save անեմ կամ ստեղ, refresh անեմ, կտեսնենք, որ ստեղ ինչ-որ text field կա։ Տեսնում եք։ Ու եթե ուզում եք այդ text field-ը մի քիչ տարբերակ եք ուրիշներից, կարող գտնեք placeholder, այն որ ցած մոխրագույնով ինչ-որ բանա մեջ է գրած եղնում, օրինակ գրած եղնի input 1, հա։ Ու հիմա որ գանք ստեղ կտեսնենք, որ դա գրած է input 1։ Այդ իր արժեքը չի։ Եթե այստեղ ինչ-որ բան գրեմ, այդ input 1-ը ջնջվում է ավտոմատ, երբ որ ջնջվում է գրածը, input 1-ը առաջանում։ Ռեգիստրացիաների մեջ, որ օրինակ գրած է your name, your second name կամ սենց ինչ-որ բաներ է գրած եղնում, email-ը գրած եղնում բան։ Իհարկե կա սենց ինչ-որ կոմպոնենտ նաև, որ կարող գրեք span, մեջը գրեք օրինակ եղնալ input 1, եթե ես չեմ սխալվում, ու ինքը դեմը սենց կառաջանա input 1 ու դուք կիմանաք, որ դա input 1-ն է։ Կա enter անելու հնարավորություն, դա բռնա, այսինքն մի տող իջացնենք ներքև, իհարկե դրանից հետո պետք է ինչ-որ բան գրեք, որպեսզի ինքը իմանա, որ համենայնպես երևա ինչ-որ մի բան։ Սենց անենք ու տեսեք իրար տակ են։ Եթե մենք այս բռն չանենք, իրանք իրար կողք պետք է որ եղնեն, եթե ես չեմ սխալվում, ես չեմ սխալվում։ Okay, գնացինք կարանչ, այս բաները մեզ պետք չի այս պարագայում, ես իրանց անում եմ refresh եմ անում, տենում ենք input 1, input 2 ունենք, բայց իրանցից օգտվելը մի քիչ բարդ է, որպեսզի մենք կարողանանք երկուսն էլ input element են ու որպեսզի մենք կարողանանք իրանց ընտրենք, կա երկու տարբերակ, կամ իրանց պետք է ընտրենք style-ով, կամ պետք է ընտրենք իրանց ID-ով։ Ու էլի ընտրելու ձևեր կա, բայց դա ավելի բարդ է ու այս պահին ձեր համար չի նախատեսված։ Ամենահեշտ տարբերակը ամենայն դեպս ID տալն է։ Ու եկեք իրան ID տանք, ասենք օրինակ value 1 ենք տալի անունը, երկրորդի անունը ասենք value 2։ Ինչի համար ես versus-ի տարբեր դրեցի, որտեղ ID-ն դա ունիկալ է, այսինքն եթե ինչ-որ մի բանի տվել ես ID, էական չի, դա input-ը թե ուրիշ բան է, այդ ID-ն պետք է եղնի մենակ մի անգամ օգտագործված, մենակ մի tag-ի վրա պետք է լինի։ Դա շատ կարևոր է, որ իմանաք։ Հակառակ դեպքում առաջին էլեմենտը, որը ունի այդ ID-ն, երբ որ դուք ուզենաք այդ ID-ով էլեմենտը վերցնել, առաջին այդ ID-ն ունեցող էլեմենտը, որ վերևից ներքև կարդալուց կհանդիպի, ինքը դա վերադարձնելու, այսինքն երկրորդ էլեմենտը ID չունի։ Որոշ դեպքերում նույնիսկ կարող է ձեր edge-ը տրակի, այն իմաստով, որ ինչ-որ բաներ չաշխատեն վրան եւ այլն կամ սխալ տեղ հայտնվի ձեր կոմպոնենտը։ Հիմա եկեք պատկերացնենք, որ մենք ունենք երկու հատ text field, այսինքն մենք ստեղ ունենք արդեն երկու հատ input ու մեզ մի հատ կնոպկա է պետք, որը որ մեզ կօգնի, որպեսզի մենք հասկանանք, որ մենք մուտք ենք արել այն ինչ-որ մեզ պետք է ու մենք կարանք այդ ամեն ինչը արդեն օգտագործել մեր կոդի մեջ։ Եկեք իր անունն էլ գրենք, խոսքի ID-ն չեմ անում OK, իր մեջ էլ գրենք ինչ-որ OK բառ, հա, կամ submit։ Սենց, ու սենց ինչ-որ մի կնոպկա ունենք։ Թույն։ Հիմա այս 3 հատ կոմպոնենտ ունենք, եթե ձեր խնդրի պարագայում պետք է օրինակ երրորդ input-ը, այստեղ Control Shift D որ սեղմեք իմ տված setting-ներով, Control Shift D-ն իրան տողը copy անում ու իջացնում եմ մի հատ ներքև։ Այսինքն ինչքան տենց սեղմեք, սենց արկելով գնալու է։ Պատկերացրիք։ Ու կարաք օրինակի համար այսպես copy անեք։ Այսինքն եթե նշեք մի քանի էլեմենտ ու copy տակ, այդ նրա համար եմ ասում, որ եթե դուք որոշել եք իրար տակ անեք, օրինակի համար այսպես անեք, որպեսզի շատ չչարչարվեք, կարաք պարզապես այսպես կներեք, կարաք պարզապես այսպես նշել ու այսպես copy անել ու արդյունքում save անեմ, refresh անեմ, տեսակ։ Կանյատ input 2 կա։ Ու չեք մոռանում նոր ստեղծվածի անունն էլ փոխել, ID-ն էլ։ Անունը այդքան կարևոր չի, պարզապես վիզուալ, որ սիրուն եղնի։ Բանը ID-ն
շատ կարևոր է։ Այս դեպքում մենք պետք է ունենանք input 1, input 2, input 3, պատկերացրեք։ Ինչ թվում է սրա մեջ բարդ բան չկա, մի քիչ կարող է շատ արագ ասեցի դուք չյուրացրեցիք, մի երկու անգամ կնայեք կպատկերացնեք, W3 school-ը ձեզ կօգնի, այնտեղ ինքը կոնկրետ օրինակները բերում է, ասում է try it yourself, ցեղ մեկ այդ կնոպկային գնում է ինքը բացում է HTML տենց ինչ որ կողմ, այն իսկ կողմը բրաուզերն է ինքը ցույց է տալի այդ HTML-ի գրածը, ու դուք կարող հանգիստ այնտեղ փոփոխություններ անեք, էքսպերիմենտներ անել, նայեք դրանք ոնց աշխատում, խի աշխատում եւ այլն եւ այլն։ Ինչ վերաբերում է այս type-երին, այս type-երը տարբերվում են, դրանք լինում են տարբեր, ավելի կոնկրետ։ Կա button, checkbox, color, date, date time, email եւ այլն, ու այս ամեն ինչը ունի ինչ-որ իմաստ։ Եթե օրինակի համար ես այդտեղ գրեմ number, դուք կտեսնեք, որ այստեղ իմ մոտ առաջացավ սենց սլակներ, ու ես այդտեղ տառեր չեմ կարողանում գրել, ես այդտեղ կարող եմ մենակ թվեր գրել։ Պատկերացրեք, եթե ձեզ պետք է մենակ թվերի հետ աշխատել, այդ դեպքում իրեն կարող սարքեք number։ Եթե քանի որ տեսանողը դուք եք, դուք կարող մենակ number-ներ տաք ու բրցնաք։ Եթե ես օրինակի համար իրան փոխեմ դրեմ color, ինքը color picker կդառնա, այսինքն մի հատ տեղ, որտեղ որ սեղմում ես ու ընտրում ես գույն։ Պատկերացրեք։ Ու իր արժեքը իրականում կլինի այն գույնը, որը մենք ընտրել ենք։ Այսինքն դիքը բան մեր տեղը արդեն վաղուց արածա։ Ու պետք չի նոր եսի միջեր հնարել դրա համար։ Չնայած կա custom color picker, որը որ ինչ-որ ֆունկցիոնալով ավելի լավ է։ Այդ էլ կախված իրավիճակից, կախված ինչ խնդիր եք լուծում, ձեզ կարող է պետք է ինչ-որ custom բան։ Input-ների հարցը լուծեցինք, ունենք input-ներ եւ այլ, հարց առաջանում how can գույնա, եղբայր, ունենք input-ներ, եկեք refresh անենք վերադառնա մեր ստանդարտ input-ը, ոնց նրանց օգտվենք։ Ես այստեղ բռները ջնջեմ, ես այս բաներ չեմ սիրում, թիթիզ միթիզ։ Ինձ այս crossing-ի տարբերակը ավելի է դուր գալի։ Եթե կուզենաք, դա արդեն ձեր շարժակի կարող անեք։ Ու մեզ մնում է այս ամեն ինչը համագործակցել։ Հա, սիրուն է, որ այդ ամեն ինչը կա, բայց այդ կնոպկան սեղմելուց մենք ինքներս տեսանք, որ սեղմում ենք, ոչ մի չի տեղի ունենում, բայց մեզ պետք է ինչ-որ բան տեղի ունենա։ Ու այդ ինչ-որ բանը պայմանավորված է դրանով, ինչ մենք ստեղ կգրենք։ Այն ինչ-որ հիմա մենք ստեղ կգրենք, դա բանն է, շաբլոնն է, այսինքն մենք գրելու ենք մի բան, որը որ տենց մնալու է, ու ինչ-որ բան ես մեջ նշելու եմ, որտեղ փոխելու ենք ու դրա միջոցով օգտվենք այդ 3 ֆիլդերից կամ ավել ֆիլդերից կամ պակաս ֆիլդերից ու դա է բան անենք։ Ոչ շատ չխոսամ, ավելի լավ է գործել, քան 1000 անգամ պատմել։ Կստացի ինչ վերաբերում է project structuring-ին, այստեղ կարող լիներ նաև ձեր գովազդը, չէ, ձեր գովազդը չէ, այստեղ կարող լիներ նաև ասեց պապկա ու որի մեջ օրինակի համար կարող լիներ images ու որի մեջ կարող լիներ նաև օրինակ audios։ Ու եղել է, որ մտել եք ինչ-որ կայք, այնտեղ ձեներ կա, չէ, այդ ձեները օրինակ վերցնում գցում են այստեղ։ Ասեցի, դա այն կոմպոնենտներն են, այն ֆայլերն են, որոնք որ դուք օգտագործում եք։ Եթե օրինակ ինչ-որ background նկարեղներ, որ դուք ուզենալու եք դնեիք, հա, եկեք տես մի բան անենք, եկեք sense մի հատ բան անենք, space գրենք, ասենք մեզ որպես նկարտուր, եկեք ինչ-որ բան sense download անենք, save images, save անենք, ոչ մի լավ բան download չարեցի, հա։ Okay, օրինակի համար կվերցնենք սրանցից ինչ-որ մեկը, եթե հաջողվի download կանենք, ինձ թվում է սեժը կհաջողվի, ու իրան save images, սեղ տվեցինք, որ ինքը տենում եք JPEG ֆայլ է ինչ-որ, իրան ստեղ գցեցինք, սենց բռնեցինք ականջից, բերեցինք, գցեցինք այս images-ի մեջ, որպեսզի շատ չգնանք տենանք, թե ուր է, որտեղ է գտնվում, ոնց է, հա։ Եկեք իր անունը փոխենք, օրինակ դնենք background JPG, հա, ինքը գտնվում է images-ի մեջ, ու փորձենք CSS-ով նաև այդ ֆոնը տանք էդի։ Այստեղ կարանք ասենք body, այս body-ն, որը որ ես ասում եմ, մի հատ դրա հետ կապված ասեմ, այս body-ն տենում եք, իրանա վերաբերվում, որ գրեի input-ին կա վերաբերվել։ Իհարկե ես կարամ ID-ով նշեմ, ասեմ, որ այս ID-ով էլեմենտին է վերաբերվում, բայց մենք դից բանը չենք անում։ Ու ես даже չգիտեմ, սենց կաշխատի թե չէ, բայց ասում բան չգիտի ու սովորացնում է։ Եկեք գնանք նայենք տենանք մեր բախտը բերեց, թե ոչ այդքան։ Ոչ այդքան։ Իսկ եթե սենց անեմ,
Մեկը բախտը չբերեց։ Լավ, եկեք մի հատ հասկանանք այդ w-x school-ի օրինակը բերեմ, background image, ու ստեղ տեսնում եք, որ background, եսը տեսնում եք, ոնց պետք է գրած եղներ։ Ես հասկացա խի background color-ը չէր աշխատում, տեսակ, ես շակետներ էի դնում, բայց շակետներ պետք չէր դնել։ Գնացինք ստեղ, մի հատ էսի սենց անենք, control ու հարցականի նշանի բանը որ սեղմ եք, ինք կոմենտարի է սարքում այդ տողը կամ նշված հատվածը։ Այդ նշանակում է, որ ինք կատարման ենթակա կոդ չի, բայց իրայից զգուշանեք։ Մի հատ եկեք background color-ը համոզենք, որ w-x school-ը մեզ չի խափում, ff0000, հա, օրինակի համար ստացանք կարմիր, գնացինք եկանք այս հատվածը նայեցինք, refresh արեցինք, ինքը կարմիր է, մեզ չի խափել w-x school-ը, արդեն վստահություն է ձեռք բերում։ Ու հիմա ինքը ասում է, որ այս որ գրել ես, ասում է այդ պետք է տես չգրես, պետք է գրես, որ URL ես տալի, ու այդ URL-ը այսպես փաթեթավորես։ Refresh անենք, էլի լավ չի։ Էլի ինչ-որ բան սխալ եմ գրել։ Ինչ-որ բան սխալ եմ գրել։ Թե չէ։ Paper GIF։ Ես ասում եմ արի այսպես անենք։ Չէ, մեկը ինչ չի ուզում լսիքը։ Ճիշտ եմ գրել անունը։ Background JPG։ Assets, images։ Չեմ կարող հասկանամ, թե ինչ եմ սխալ անում, բայց էդի եթե ձեզ հետաքրքիր եղնի, բզբզացեք, ինձ հələ որ, հետաքրքիր է իրականում, բայց հələ որ ժամանակ չունեմ բան անեմ։ Նայեմ, մի հատ կարող սենց էքսպերիմենտ անենք, պրոստը հասկանալու համար։ Так, այսի անենք, ասա զունենք, save անենք, կարգնենք տնանք, ես կարող պրոստը պույցը որ նշում, թե ուր է ինքը գտնվում, ճիշտ եմ նշում, դրանից է եղնում, էլի։ Չէ, что-то не то я։ Background image, ոնց ասել է, տենց նշել եք, ճիշտ է։ Մեկ մի հատ նայենք, ինքը սենց։ Background, ես էլ անունը եկեք կոպի անենք, F2-ը ռմեմ անում, այսքան անունը կարաք դες նշեք, ես էլ JPG է գրած, JPG, save արեցին, գնացինք մի հատ նայենք, եղավ, չեղավ, ջանդամ, okay, լավ, դա արդեն բան կանենք, ինչ-որ պահի ուսումնասիրենք հասկանանք իր նախնդիրը կամ ես ինչ-որ մեկից կհարցնենք, Լավն է, ստրուկտուրայի մասով մոտավորապես պատկերացրեցիք, մենք ունենք SRC, մենք ունենք style, որոշ դեպքերում այս style-ն էլ է գնում այս assets-ի մեջ, եթե կախված ով ոնց կդասա, որ եթե style-երը քիչ են, ինձ թվում է կամ շատ են, դրանից կախված կարա եղնի այնտեղ կամ չէ։ Ես կգերադասեի իրականում իրան գցեի ստեղ, որտեղ կհամարեի, որ դա մի հատ պատրաստի ինչ-որ asset է, որը որ օգտագործում ենք, asset դա ոնց որ resource էլի, այդպես պատկերացրեմ։ Նկարները, վիդեոները, ինչա, սաունդները, դրանք այդ ամեն ինչը համարվում են asset-ներ։ Ինչպես նաև երևի style-երը ու պատրաստի դոկումենտները։ Okay։ Հիմա մենք այս պարագայում ունենք լիքը բան անելու, եկեք այդ լիքը բանը անենք։ Եկեք նախապատրաստենք ու սկսենք JavaScript-ով վերցնել այն կոմպոնենտները, որոնք որ մեզ պետքա վերցնել, որպեսզի մենք իրանց արժեքներին դոստուպ ունենանք, հա։ Այսինքն, նայեք, ստեղ ես input մեկում ես կարող եմ ինչ-որ բան գրած եղնեմ, ստեղ մի այլ բան գրած եղնեմ, ստեղ էլ մի հատ ուրիշ բան։ Իսկ պետքա այս արժեքները ինչ-որ ձև վերցնել։ Ինչպես նաև պետքա գլխի ընկնել երբ է այս կնոպկյա սեղմով։ Ու այդ ամեն ինչը հեսա կանենք հերթականությամբ։ Ուրեմն, հիշում ենք, որ ստեղ այսի input 1-ն է ու իր ID-ն էլ այստեղով հիշում ենք, որ while-ը 1 է։ Ճիշտ է։ Ես ինադու եմ իր անունը placeholder-ը ուրիշ բան դրել, ID-ն ուրիշ բան դրել, որպեսզի դուք կարողանաք տարբերեք։ Եկեք ասենք օրինակ var while-ը 1 field, էդի field է, էլի text field-ը, իրան տանք, վերագրում ենք document get element by id ու id-ն եթե չեք մոռացել, while-ը 1 էր։ Ու եկեք մի հատ ստեղից ասենք ուշադրություն տրաքելու է հեսա field, ասենք մի հատ s-ի մեր համար կոնսոլ արա։
Կոնսոլների մասով ես այս կոնսոլ լոգի հետ եմ ծանոթացրել, բացի կոնսոլ լոգից կա նաև կոնսոլ varm, կոնսոլ info, կոնսոլ error, կոնսոլ info ու կոնսոլ error։ Ամեն մեկը տարբեր ձևի է դիսպլեյ եղնում, ամեն մեկը տարբեր բաների համար է նախատեսված։ Ես սիրում եմ varm-ը օգտագործել, որովհետև սովորաբար մարդիկ օգտագործում են, սովորաբար մարդիկ օգտագործում են կոնսոլ լոգը, ու երբ որ ես օգտագործում եմ լիքը տարբեր մոդուլներ, տարբեր մարդկանց կողմից սարքած, որոնք որ իրենց կոնսոլները կարան գցեն, իմ սեփական կոնսոլները դրանց միջից տարբերելու համար լավագույն եղանակը իմ համար այդ կոնսոլ varm-ն է։ Դուք հələ որ տարբեր մոդուլների հետ գործ չեք ունենալու, դրա համար կարող է կոնսոլ լոգը ձեզ լրիվ օքեյ եղնի։ Բայց իմ բարակայում կոնսոլ varm-ով, կոնսոլ լոգով, կոնսոլ error-ով ես տարբերակում եմ կարևորությամբ ու գույներով պարզապես տարբերակում եմ, հա։ Հիմա մի հատ եկեք էսի refresh անենք ու ոնց տենում եք value field տվել է արժեքը null, բայց պետք է տար ստեղ input field-ի արժեքը։ Ու ինչով է դա պայմանավորված։ Հիշում եք, որ ես ձեզ դասի ամենասկզբում ասում էի, որ կա տենց ինչ-որ նյուանս, որ այդ հերթականության կոդը կատարվելով գնում է։ Ու երբ որ կոդը գալի հասնում է այս հատվածը, որտեղ որ մեր script-ը կպած է, որտեղ որ մենք գրել ենք, ասել ենք գնա դոկումենտից վերցրի այդ ID-ով էլեմենտը, value 1 ID-ով էլեմենտը, value 1 ID-ով էլեմենտը հələ ստեղծված չէր, այստեղ նոր ինքը ստեղծվում է։ Պատկերացիք նյուանսը։ Հիմա եթե ես իրան այսպես վերցնեմ իջացնեմ ներքև, այդ պարագայում արդեն ինքը կաշխատի։ Refresh ենք անում ու տեսնում ենք, որ ինքը ստեղ արդեն ուրիշ բան է ցույց տալի, դաժե իր վրա որ քլիկ ենք անում, ինքը տանում է HTML-ով ցույց տալի, թե որ էլեմենտն է։ Պատկերացիք։ Թույն, մենք այդ էլեմենտը վերցրեցինք, ինչ հետո։ Լավ է որ էլեմենտ ունենք, բայց ինչ անենք հետո։ Որպես մենք հասկանանք ինչ ենք ուզում անենք հետո, եկեք մի հատ ուրիշ ձև բառ անենք, եկեք գրենք console.get varm ու փորձենք իր արժեքը վերցնել։ Իր արժեքը էդի արժեք, вообще value բառը նշանակում է արժեք։ Եկեք տենց անենք ու տենենք այստեղ դատարկությունը, ճիշտ է։ Որտեւ իր արժեքն էլ է դատարկություն։ Այստեղ էս input 1-ին չեն կապնում, որտեւ էդի placeholder-ը գնաց։ Հիմա եթե ես օրինակի համար այստեղ գնայի գրեի մի հատ value, նայեք, այս սպիտակներով գրածները կոչվում են ատրիբուտներ։ Այս կանաչներով արդեն իրենց արժեքներն են։ Հիմա այստեղ եթե value գրեի test value օրինակի համար, ու մենք գնանք այստեղ նայենք, ինքը պետք է գրի test value, այսինքն այստեղից արժեքը որ վերցնել, ու ոնց տերում եք ինքը ոչ թե ասես մոխրագույն է, հա, ասես խոշորացնեմ որ տեսնեք, ոչ թե ինքը մոխրագույն է, այլ ինքը save է, այսինքն ասես ակտիվ է, երևում է որ ինքը գրած բան է։ Եթե այսյան ջնջեմ, ինքը կլինի input 1 placeholder-ը երևում։ Հիմա ինչ վերաբերում այդ value-ն, այսինքն մենք հասկացանք, որ մենք սենց այս ձևով մենք կարողանում ենք value վերցնել։ Okay, էդի մենակ թույն է։ Նշանակում է մենք կարանք ասենք, որ var value 1-ը կարանք իրան վերագրենք value 1 field get value։ Նույն ձևի կարանք ասենք, որ value 2 field-ի համար ենք անում, դե որպես այդ ամեն ինչ ասած կոդ copy-ներ չանենք, ես առաջարկում եմ ասած նշենք սենց էլի, իրենց նշում եք, Ctrl-Shift-D-X եղվում, copy եղավ, հետո մի հատ էլ եք սենց նշում, Ctrl-Shift-D-X անում ու ստեղ էլի հավես մի հատ բան։ Այս value 1-ը նշում եք մինչև, Ctrl-D-ով նշում եք մի քանի հատ value 1, այնքան ինչքան որ դրան է վերաբերվում, որ մենք իրան վերջում պետք է սարքենք value 2։ Մի հատ աչք կնոպկա եք սեղմում, որպեսզի գաք նշածի աչք կողմը ամեն նշածի համար, մի հատ ջնջում եք, գրում եք 2, բոլոր տեղերը փոխվում է, այս եղանք value 2 ունենք։ Նույն ձևի վարվում ենք նաև բանի հետ, value 3-ի համար, այսինքն գալիս ենք ստեղ, սենց, ու գրում ենք, Ctrl-Z-ն էլ հետ է տալի, արած փոփոխությունը, հենց որ արխային կարա Ctrl-Z-ից կոնսոլ օրինակ ես, բայտակ ինչ-որ սխալ բան եմ սեղմում։ Okay, մենք այս 3 հատը վերցրեցինք, բայց մենք վերցրեցինք որ պահին, երբ որ այս նկարվեց պրծավ, եկավ ստեղ միանգամից վերցրեց, բայց մենք պետք է այդ ամեն ինչը վերցնել են պահին, երբ որ կնոպկյան սեղմում են, չէ՞, որտեղ երբ որ դու արժեքները գրել ես, կնոպկյան սեղմում ես, այդ ժամանակ արժեքները պետք է վերցնենք, տանք մեր ծրագրին, որը որ մենք օրինակ ինչ-որ խնդիր ենք լուծում, այդ արժեքները տանք այդ ծրագրին, որպեսզի ինքը անի, այն բլոկ սխեմաների այն վերևի հատվածը, որ մենք գրում էինք number 1, number 2, number 3 օրինակի համար, այդ մասն ենք հələ որ նախապատրաստում։ Դե այդ դեպքում եկեք մի հատ առաջին հերթին գնանք սենց անեմ
գնամ ամենասկիզբը, այստեղ ասեմ var button, ասեմ document get element by id, գնում ենք նայում ենք տենում ենք թե button-ը ինչ id ենք տվել, okay չէ, okay id-ով button-ը վերցնում ենք, ասում ենք այս button get on click-ը, այսինքն իրան կլիկ անելուց ինչ կատարի։ Ու ստեղ ուշադրություն գրում ենք, որ դա ֆունկցիա է։ Եթե հիշում եք բլոկ սխեմաներից, ֆունկցիան դա կոդի կտոր է։ Այսինքն մենք ինչ-որ ալգորիթմ ենք գրում, ասում ենք, այս առանձին որպես ֆունկցիա պահում ենք, ու այդ առանձին ֆունկցիան մենք երբ որ մեզ պետք է լինի կկանչենք։ Այս պարագայում մենք իրան պահել ենք button get on click-ի մեջ։ Մենք կարայինք առանձին այսենց հայտարարենք, ասենք, որ function on button click-ը օրինակի համար, ու ստեղ իրան տայինք այսի, ու այդ կլներ նույն բանը։ Պատկերացրիք։ Նու ինչ որ իմաստով նույն բանը, կոնկրետ մեր նպատակի տեսանկյունից ինքը նույն բանը կլներ, բայց ընդհանրապես նույն բանը ինքը չի։ Ստեղ ես պարզապես գիտեմ, որպես event-ա գալու, ու այդ event-ը ունենալու է որոշակի ստանդարտ գործելավոճ, դրա համար ես ասելու եմ ստանդարտ խոչընդոտի ստանդարտ գործելավոճին, այսինքն default-ով, այսինքն պահումալ չեն ու ինչ պետք է աներ, դա մոռացի։ Ու դրանից հետո, քանի որ մեզ պետք է այդ արժեքները վերցնել, այս value 1, value 2, value 3-ը վերցնել բանի ժամանակ, քլիքի ժամանակ, ես առաջարկում եմ այս ֆիլդերին վերցնելը մենք տանենք ամենասկիզբը, իսկ value-ները վերցնելը արդեն տանենք այս ֆունկցիայի ներսում։ Այսինքն ուշադրություն, այս ֆունկցիայի փակագծերի մեջ գրվածը կատարվելու այն ժամանակ, երբ որ այս կնոպկեն սեղմվի։ Քանի չի սեղմվել, այդ փակագծերի միջի եղածը չի կատարվելու։ Ու էդի կատարվում է էդի սեղմելուց այն բանի պատճառով, որ ասել ենք button-ի on click-ի ժամանակ, երբ որ իրա վրա քլիկ անեմ, կատարի այս ֆունկցիան։ Եթե մենք չասենք, դա չէր կատարվի։ Okay։ Հիմա value 1, value 2, value 3-ը վերցրել ենք ու հաջորդ քայլը, որ մենք պետք է անենք, էսի հայտարարենք ստեղ մի հատ ուրիշ ֆունկցիա, ասենք my function, հա, օրինակի համար, ու ստեղ ենթադրենք, որ դուք լուծելու եք ձեր խնդիրները։ Ու այդ my function-ը մենք պետք է կանչենք։ Ասենք, որ մենք ուզում ենք, որպեսզի դա կատարվի։ Այսպես ստեղ ասենք value 1-ը, value 2-ը ու value 3-ը։ Մենք կարանք ստեղ օրինակի համար ակնկալենք դրանցից ընդամենը երկուսը, սա Server JavaScript-ն է ու ինքը մեր վրա չի գորգրա, ասի չէ, երկու հատեր ակնկալում դու 3 հատն ես տվել, բայց միշտ հիշեք, ուշադրություն դարձրեք ու լավ կլինի հենց ամենասկզբից, ոչ թե սենց ինչ-որ բան գրեք, եթե երկու արժեք պիտի փոխանցեք, ուրեմն երկու արժեք փոխանցեք, եթե մեկ արժեք պետք է փոխանցեք, մեկը, 3-ը 3-ը։ Մի այս քանակությունը մի խախտեք։ Այդ լավ ստիլ չի։ Ես պարզապես ձեզ ցույց տամ, որ ինքը նույնպես աշխատելու է, այստեղ ասել եմ console get value 1-ը ու value 2-ը, հա, այս value 1, value 2-ը ես ոնց որ այդքան էլ լավ անուններ չեմ ընտրել, որտեղ դուք կարող շփոթեք, որ այս value 1, value 2-ն է այստեղ օգտագործվում, դրա համար եկեք իրան փոխեմ, ասեմ օրինակ ենթադրենք մենք ակնկալում ենք, որ դրանք թվեր են, հա, number 2։ Եթե դուք F2-ի միջոցով եք փոփոխականի արժեքը փոխում, իսկ էսի փոփոխական է, իր բոլոր օգտագործված տեղերը փոխվում է։ Այսինքն եթե ես այս value 1-ի բանը անունը փոխեմ, գրեմ field 1 prost-ը, բոլոր տեղերը ուտեղ որ ես value 1 field-ի օգտագործել, դա կփոխվի։ Եկեք տենց էլ անենք, field 2 գրենք ու field 3 գրենք, որպեսզի համ մի քիչ կարճ լինի, համ էլ։ Ու քանի որ ես ձեզ մենակ թվային խնդիրներ եմ առայժմ տալու, ստեղ կնշենք, որ type-երը index.html-ում կնշենք, որ type-երը number է։ Այս ամեն ինչը save արեցինք, մեզ հետաքրքիր է, որպեսզի բան անենք, օգտագործենք մենակ առաջին երկուսը ու եկեք գնանք մի հատ տեստ անենք հասկանանք։ Վապերում մենք մեզ ստուգում ենք տենում ենք, որ հատվերը հասել է, save եղել է, ամեն ինչ okay է։ Ու եկեք այստեղ մենք գրենք օրինակի համար 15, ստեղ էլ 20, հա։ Ու մենք այնտեղ ասել ենք 15-ն ու 20-ը print արա։ Var արա, գցի։ Եթե այստեղ օրինակ գրեի error արա, դա ոչ թե error-ա գցում, այսինքն տրակում է ձեր ծրագիրը, այլ պարզապես այդ error-ի գույնի ինչ որ բան է log-ա գցելու։ Ոնց տենում եք ինքը ոչ թե տրակել, հա, այլ այդ գույնի log-ա գցել։ Այս ցույց է տալի թե քանի հատ error-ի log ունես։ Ինքը ցույց չի տալի թե քանի հատ error կա, որտեղ error-ը դա գրվում է
Sense ու էդի իսկականից error-ը։ Հիմա երբ որ ես այս submit-ը սեղմեմ, կտեսնեք, որ ինքը error է ինչ-որ sense բացատրություններով եւ այլն, ինչ շատ դե տեղի ունեցել։ Հələ դրան կարադառնանք, թե ինչ իմաստ ունի вообще error գցել, եթե կարաս error չգցես, որ ամեն ինչ աշխատի, բայց որոշ դեպքերում պետք է error գցել, որ ամեն ինչ աշխատի։ Էդ էլ ելք է համարվում ծրագրի կամ ծրագրի ինչ-որ կոմպոնենտի ու ինքը բավականին կարևոր է։ Okay, հիմա մենք տեսանք, որ number 1 ու number 2-ը տպվեցին, եթե ես օրինակի համար ստեղ 56 մի հատ գրեմ, submit-նամ կտեսնեք, որ ստեղ դատակություն, հա, իրան եկեք վերադարձնենք սարքենք var, որպեսզի դուք չխառնվեք իրար, աշխատեք դուք error-ից չօգտվել առայժմ, ոնց տեսնում եք ինքը ոչինչ չտպեց, որտեղ ես չնայած երրորդի մեջ 56-ը գրել եմ, բայց երրորդի արժեքը ստեղ value 3-ի արժեքը 56-ը, որը որ մենք չենք փոխանցում ստեղ։ Այս առաջին փոխանցած value 1-ը ստեղ դառնում է որպես number 1, value 2-ը դառնում է value 2, այսինքն անկախ նրանից թե ստեղ ինքը ինչ անուն ունի, ստեղից դու օգտվում ես այն անուններից, որոնք որ գրել ես այս վերևը։ Իհարկե դու կարող ես ստեղ էլի թազա փոխական հայտարարել, օրինակ գրես value 1 ու իրանից օգտվես, հա։ Բայց ստեղ մի հատ նյուանս կա։ Աշխատեք խուսափել այնպես դեպքերից, որ օգտվեք այնպիսի փոխականների անուններից, որոնք որ նախորդ հայտարարված են։ Ավելի վատ է, եթե դուք օգտվում եք այնպես փոխականների անուններից, որոնք որ կան ավելի գլոբալ հատվածում։ Այսինքն էսի ավելի լոկալ հատված է, ավելի փոքր scope է, scope ասածը այսքան հատվածն է, հա, քան թե այսքանը։ Տրամաբանական է երևում է։ Իսկ այս field 1-ը օրինակ հայտարարված է ամբողջ այս մեր ծրագրի scope-ի մեջ։ Այ value 1-ը հայտարարված է այսքան scope-ի մեջ։ Հիմա այստեղ field 1 օգտագործելը օրինակի համար var field 1 օգտագործելը, դա շատ վատ բան է։ Դուք կարող field 1-ից ստեղ օգտվեք, բայց եթե sense просто գրեմ field 1, այդ կնշանակի, որ ես օգտվում եմ այս global հայտարարված field 1-ից, եթե ես ստեղ ասեմ, որ var field 1-ին վերագրեմ 10 օրինակի համար, կնշանակի, որ ես օգտվում եմ IS field 1-ից։ Որտեվ ինքը մոտիկից հեռու է գնալու։ Մոտիկ տեղը ման է գալու այդ անունով փոխական, եթե չգտա գնալու է ավելի հեռու տեղերը ման գալ։ Քանի որ մենք մոտիկ տեղը արդեն մի հատ փոխական դրել ենք, ինքը էլ հեռու տեղը ման չի գալի ու չի գնում նրան նայում։ Ու այսի կարա բերի որոշակի խնդիրների, որտեվ դու կարող ես մեծ կոդ գրացնես ու մտածես, որ field 1 օրինակի համար չես օգտագործել, դիմես ուզենաս սրան դիմես ու չկարողանաս դիմես, սխալ բանի դիմես, սենց ասեմ։ Ահա Այսքանով ոնց է շաբլոնը պատրաստ է, այս my function-ը ձեր խնդրից կախված դուք կարաք duplicate անեք ու օգտագործեք, այսինքն նույն ձևի sense կարաք անեք, օրինակ գրեք, չեմ անում, max min, հա, sense max min գրեք, նույն ձևի ես կարաք comment անեք, կարաք ֆունկցիայի declaration-ը, այսինքն ֆունկցիայի նկարագրությունը կարաք comment չանեք, եթե չեք ուզում։ Ինքը ոչ մի տիպի չի խանգարում, պրոստը մենք հիշում ենք, որ տես ֆունկցիա ունենք։ Այդ չի նշանակում, որ այդ ֆունկցիան կատարվելու է, քանի դեռ ֆունկցիան չես կանչում, չի կատարվում։ Այդքանով ֆունկցիաները շատ հարմար են, որտեղ երբ որ քեզ պետք է ինչ-որ մի ալգորիթմի կտոր կատարվի, դու պրոստը այդ ֆունկցիան կանչում ես, եթե չես կանչում, այդ ֆունկցիան պրոստը չի կատարվում այդ կտորը, ու վсё, այդքան բան։ Okay, հիմա այս my function-ը հանել ենք, այս my function-ի տեղը եթե դնենք max min, ստեղ էլ ասենք, որ չէ մեր max min-ը այս բառագայում ասելու ենք էլ արի log արա, ոչ թե varն արա, ստեղ գալու ենք refresh անենք, գրենք 10, 20 ու submit սեղմենք, տեսնենք, որ ինքը log անում, որտեղ կատարվում է max min-ը։ Կարանք ստեղ մոտ էլ warning գրենք, ասենք max min, այստեղ էլ warning գրենք, ասենք, որ my function-ն է, հա, այսպես sense ու համոզվենք, որ աշխատում է այն, ինչ որ մեզ պետք է։ Refresh ենք անում, submit ենք սեղմում, տենում ենք, որ max min-ն է մտնում, անկախ նրանից, թե ինչ որ բան կտանք, թե չենք տա, max min-ն է աշխատում, պատկերացրիք։ Այսինքն հիմա մի հատ էլ անցնում ենք, ամփոփում ենք, թե ոնց է ինքը աշխատում ու արդեն համարում ենք մենք, որ պատրաստ ենք նրան, որ մենք կարող ենք սկսել վարժությունները, այն որոնք որ բլոկ սխեմայի բանով անցել ենք, այն գործիքները ու այդ վարժությունները դրանց անդրադառնան, որին որ կանանդառնանք արդեն հաջորդ դասին։ Ուրեմն ինչ արեցինք ամենասկզբում, վերցրեցինք, ասացինք, որ մենք ստեղ input field-եր ունենք, placeholder-ները դրեցինք, իրանք պարտադիր չեն, իրանք կարանք թափենք։ Եթե ուզում եք, կարաք թափեք, ես առանձնապես չեմ սիրում այդ placeholder-ները շարելը, դրա համար ես գերադասում եմ թափեմ, քանի որ sense գեշ եղավ, ես կանչեմ մի հատ
format document, որպեսզի ինքը ակուրատնի դասավորի, որը ոնց պետք է։ Input-ները սարքեցինք, ID-ները տվեցինք, այս կարևոր հատվածը, ID-ները տալսենք ու իրանք իրարից պետք է տարբեր եղնեն։ Մի հատ կնոպկա դրեցինք, անունը դրեցինք submit։ Հեսա տեսնում եք input-ները սարքել ենք, մի հատ էլ կնոպկա ենք դրել, անունը դրել ենք submit, իր ID-ն էլ ասել ենք OK։ Ուզում եք ստեղ կարող փոխեք, անունը դնենք OK, պետք չի։ Դաշը ինչ արեցինք, այս ամենից հետո հելա գնացինք, ասացինք, որ ախպեր, կել արի մի հատ գնանք field 1-ը, field 2-ը, field 3-ը ու button-ը վերցնենք, այժմ button-ը field 1, field 2, field 3-ը վերցնենք, այսինքն S ու S։ Գնացինք վերցրեցինք, հա իրանք default value 0-ը է, դրա համար ներքև սեղմեցի -1 դարձավ։ Դրանից հետո այս button-ի վրա ասացինք, երբ որ քո վրա click կանեն, Երբ որ կլիկ կանենք, եկեք իրանք սենց իջացնենք, որ սիրուն եղնի, էլի, այսենց անենք։ Երբ որ քո վրա կլիկ կանեն, այդ ժամանակ կանչի on button click ֆունկցիան։ On button click ֆունկցիան կանչելու ժամանակ կա այդ click-ի event-ը, որը որ կարա ենթադրի նաև edge reload, որոշ բրաուզերներում, դրա համար մենք ասում ենք այդ reload-ը մի արա, որ կարողանանք դենանք, թե ոնց է աշխատում, այն ինչ որ մենք ուզում ենք, որ աշխատի։ Ու ստեղ մենք արդեն այս field-երի value-ները վերցնենք, այսինքն document get element by ID-ն ինչ որ մի օբյեկտ է մեզ տալի, որը որ value արժեք ունի, value պարամետր ունի ու տեղ մենք տենում ենք այս ստեղի գրած արժեքները։ Պատկերացրի։ Այդ արժեքները վերցնում ենք ու փոխանցում ենք այն մեր ֆունկցիային, որը որ մենք գրելու ենք խնդիրը լուծելուց, օրինակ maximum-ի խնդիր լուծելուց, ասելու ենք, որ օրինակ number 1, number 2, եկեք այդ խնդիրը process-ենք կարճ։ Լավ, չեմ լուծի, որովհետև էդի արդեն հաջորդ դասի հարցն է, մի քիչ հետո այդ հաջորդ դասը կնկարենք ու արդեն այդ դրան էլ կծանոթանանք։ Ինձ թվում է այսքանը պարզ է ու կարաք մի երկու անգամ նայեք, հասկանաք ու եթե ինչ-որ բաներ պակաս եմ ասել կամ ինչ-որ բան անհասկանալի է, խնդրում եմ թե կոմենտներում, թե Discord-ում արխային գրեք։ Ու հիշեք, եթե ես ինչ-որ բան բացատրում եմ ու դուք չեք հասկանում, այդ նշանակում որ ես վատ եմ բացատրում ու դա ոչ մի տիպի կապ չունի ձեր ունակությունների հետ։ Որտեղ կուրսը նախատեսված է մարդկանց համար, ովքեր ընդհանրապես կանտրից բան չեն հասկանում, կուրսը նախատեսված է մարդկանց համար, ովքեր անգլերեն, ռուսերեն չգիտեն, ծրագրավորումից խաբար չեն, մաթեմատիկայից շատ վատ են, ու դա շարունակ։ Այսինքն ու հա տարիքով են, նաև այդ մարդկանց համար։ Եթե ինչ-որ բան կա, որ դուք չեք հասկանում, կամ այս դասի ժամանակ ես ինչ-որ արագ խոսեցի, ինձ խնդրում եմ ասեք դրա մասին, ես կարող եմ դասը ջնջեմ, թազա զապիս անեմ, մի քիչ ավելի երկար կտևի, բայց զատո կլինի ավելի որակով։ Իմ նպատակը այն է, որպես դուք հասկանաք, դուք կարողանաք կատարելագործվել ու օգտվել այն բաներից, որը որ ես սարքում։ Կհանդիպենք մյուս դասում։